Վերջին տարիներին Հայաստանում աճել է զրպարտության և վիրավորանքի դեպքերի քանակը, հատկապես սոցիալական մեդիայի զարգացման պայմաններում։ Վիրավորանքի և զրպարտության վերաբերյալ գործող կարգավորումների, օրենսդրական բացթողումների և դատական պրակտիկայի մասին առավել մանրամասն Օֆելիա Արսենյանի պատրաստած ռեպորտաժում։ Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված մի շարք միջազգային իրավական ակտեր պաշտպանում են մարդու պատիվն ու արժանապատվությունը, մասնավորապես խոսքի ազատության իրավունքը սահմանափակելու միջոցով, նշելով, որ խոսքի ազատությունը բացարձակ չէ և կարող է սահմանափակվել մարդու պատվի և արժանապատվության պաշտպանության նպատակով։ Վիրավորանքն ու զրպարտությունը այսօր բավականին լայն տարածում ունի մեր հասարակության մեջ, զանգվածային լրատվական միջոցներով և այլ սոցիալական հարթակներում։ Մինչև 2010 թվականի մայիսը Հայաստանի Հանրապետությունում գործում էր պատվի և արժանապատվության պաշտպանության քաղաքացիաիրավական և քրեաիրավական կարգ։ 2010 թվականի մայիսին ընդունված օրենսդրական բարեփոխումների արդյունքում զրպարտությունը և վիրավորանքն ապա քրեականացվեցին, և այդուհետ խնդիրը կարգավորվում է բացառապես քաղաքացիական իրավունքի շրջանակում։ 2021 թվականին որպես ծանր վիրավորանք ինքը էլի ներդրվեց քրեական օրենսգրքում, սակայն մի տարի անց ինքը կրկին ապաքրեականացվեց, ներկայումս քրեական օրենսգրքում մնացել է 2 հոդված, որոնք որ վերաբերում են մարդու իրավունքների պաշտպանին և մեկ էլ զինծառայողի մասով, որը շարունակում է մնալ քրեական օրենսգրքում, այսինքն այդ տիրույթում է գտնվում։ Վերջին փոփոխություններով օրենսդիրը նաև խստացրել է հատուցման չափը, եռապատկելով նախկինում սահմանված չափերը։ 2021 թվականից սկսած որոշակի փոփոխությունները ենթարկվել, այսինքն պատասխանատվության չափերն են ենթարկվել փոփոխության, եթե վիրավորանքի համար եղել են պատասխանատվությունը 1 միլիոն դրամ, ապա ներկայումս դա 3 միլիոն դրամն է, դա առավելագույն չափն է պատասխանատվության գումարի, իսկ զրպարտության գործերով 3 միլիոն է, առավելագույն չափը բարձրացվել է և ներկայումս արդեն կիրառվում է 6 միլիոն վնասի չափի գումարը։ Դատարանում հայցվորը կարող է պահանջել կիրառել հերքում, նյութական փոխհատուցում կամ այս երկուսի համակցությունը։ Առաջնային նպատակը բնականաբար դա որպեսզի հերկվի։ Եթե զրպարտությունը տեղ ունեցել, եթե կա վիրավորանք, ապա որպեսզի հրապարակայնորեն ներողություն խնդրվի։ Ոչ նյութական վնասի հատուցման պահանջը որպես այդպիսին ինքը առաջնահերթ չի։ Համենայն դեպս այն գործերով, որոնցով որ ես զբաղվում եմ։ Մենք տեսնում ենք, որ ներկայումս օրինակ կան գործեր, որտեղ որ սահմանվում է առավելագույն ինչ-որ չափ պահանջի մասով նկատի ունեմ, եւ հիմնականում հիմնավորումներ չեն ներկայացնում այդ առումով։ Առաջնահերթությունը տրվում է հերկման պահանջին, վիրավորանքի դեպքում հանրային կերպով ներողություն խնդրելուն։ Պետք է նշել, որ մենք երբևիցե մեր հաճախորդներ, մեր վստահորդների հետ կապված երբևիցե չենք որոշել այս դեպքում դատարանից մեր հայցատումը պահանջել որպես հերկումը պատասխանատվություն եւ չենք ուզել դրա դրամական փոխհատուցումները։ Երկու դեպքում էլ մենք երկու պահանջով էլ ներկայացրել են մեր վստահորդի շահերը դատարաններում, այսինքն մենք հենց պահանջել ենք հերքում եւ պահանջել ենք դրամական փոխհատուցում։ Մենք մեր հայցած պահանջներում նշում ենք առավելագույն չափերը, օրինակ զրպարտության հետ կապված 6 միլիոնի չափն ենք դատարանից պահանջում, բայց շատ քիչ դեպքերում է, որ 6 միլիոնը հենց դատարանը բավարարում է։ Զրպարտության դեպքում անձը ենթակա չէ պատասխանատվության, եթե տարածված տեղեկությունները համապատասխանում են իրականությանը, նույնիսկ եթե դրանք արատավորում են մարդու պատիվն ու արժանապատվությունը։ Անձը ազատվում է պատասխանատվությունից նաև այն դեպքում, եթե տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը, բայց նաև արատավորող չեն։ Արատավորող տեղեկությունները պետք է վերաբերեն կոնկրետ անձի կամ անձանց։ Տեղեկությունները պետք է տարածված լինեն որևէ եղանակով, ներկայացված լինեն հրապարակային։ Այս դեպքում, ի տարբերություն վիրավորանքի, դիտավորությունը պարտադիր պայման չի համարվում։ Պահանջը, որ ներկայացում է, ինքը տուգանք չի, բայց կարծես թե ներկայացում է որպես տուգանք, որպես պատասխանատվության միջոց, ինչը ճիշտ չի, որովհետև այստեղ շատ կարևոր է, որպեսզի անձը նախ եւ առաջ կարողանա հիմնավորի, թե ինչի համար կոնկրետ այսքան կամ այնքան գումարի չափով պետք է իր պահանջը բավարարվի կամ ընդհանրապես այդ պահանջի իրավաչափության հարցը պետք է բարձրացվի, եւ դատարանը բնականաբար դա պետք է հաշվի առնի եւ ընդունի գիտություն։ Զրպարտության եւ վիրավորանքի առկայության պարագայում կարևորվում է հնարավորինս արագ եւ սեղմ ժամկետներում անցկացնել քննությունը։ Եվ որ տեղի ունենում ինքնին վիրավորանք եւ զրպարտություն, ինքը արդեն տեղի ունեցել։ Անձի համար կարևոր է, որպեսզի դա, եթե դատարան նկատեն բավարարում է օրինակ հայցը, որ դա տեղի ունենա շատ սեղմ ժամկետում։ Բայց ներկայումս գործեր կան, որոնք որտեղ մեն 2, 3, 4, 5 տարի։ Այդքան տարի անց իրականում ինքը կորցնում է արդեն իր էֆեկտը։
Ավելին նաև այդքան տարի անց եւ որ տեղի ունենում թեկուզ օրինակ հերքում, դա ստիպում է, որպեսզի նախկինում կատարված վիրավորանքը կամ զրպարտությունը նորից, այսպես ասեմ, վերահրապարակվի եւ մարդկանց հիշողությունները այդ առումով նորից կրկին թարմացվի։ Եվ ինքը իրականում արդեն չի ունենում այն էֆեկտը, որը որ կունենար, եթե դա քննվեր ավելի սերմ ժամկետում։ Սոցիալական մեդիայի եւ առցանց հարթակների տարածումը էականորեն փոխել է վիրավորանքի եւ զրպարտության գործերի բնույթը, ինչպես նաեւ առաջ է բերել նոր մարտահրավերներ։ Լինում են դեպքեր, որ այդ վիրավորանքն ու զրպարտությունը տարածողները ըստ էության դրանք են fake օգտատերերն են եւ առաջնային խնդիրն է հենց բացահայտելու հենց այդ fake օգտատերերին։ Շատ դեպքերում մենք դիմում ենք իրավասու մարմիններին, պատկան մարմիններին, խոսքը վերաբերում է օրինապահ մարմիններին, որպեսզի կարողանան նույնականացնել եւ գտնել այդ անձանց։ Չնույնականացված օգտատերերի կողմից զրպարտության կամ վիրավորանքի դեպքում անձը ուղղակի կարող է դիմել դատարան եւ պահանջել, որ դատարանի կողմից արձանագրվի փաստը։ Մենք տեսնում ենք այսօր նույն թեկուզ Facebook-յան հարթակում բազմաթիվ օրինակ կան օգտատերեր, որոնք որ, այսպես ասեմ, չեն երևում, այսինքն իրենց նույնականացնելը բավականին դժվար է։ Եվ այստեղ բնականաբար օրենսդրական անելիքներ կան։ Օրենսդրությունը սահմանում է նաև լրատվության միջոցներում տեղ գտած զրպարտության կամ վիրավորանքի դեպքերի քննությունը։ Անձն իրավունք ունի լրատվական գործունեություն իրականացնողից պահանջել հերքելու իր իրավունքները խախտող փաստացի անճշտությունները, որոնք տեղ են գտել լրատվական գործունեություն իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ։ Եթե վերջինս չի ապացուցում, որ այդ փաստերը համապատասխանում են իրականությանը, հերքման պահանջը կարող է ներկայացվել 1 ամսյա ժամկետում, հաշված այն տեղեկատվության տարածման օրվանից, որին վերաբերում է հերքումը։ Լրատվական գործունեություն իրականացնողը հերքման պահանջը ստանալուց հետո 1 շաբաթյա ժամկետում պարտավոր է հերքման պահանջը ներկայացնողին տեղեկացնել հերքումը տարածելու ժամանակի մասին կամ գրավոր հայտնել հերքման տարածումը մերժելու մասին։ Հերքումն իրականացվում է դրա պահանջը ստանալու օրվանից հետո 1 շաբաթյա ժամկետում։ Եթե կա հաղումը տեղեկատվության աղբյուրին կամ այն փաստերը, որոնք որ վկայակոչված են, համապատասխանում են իրականությանը, զանգվածային լրատվության միջոցը որպես այդպեսին չունի խնդիր։ Եվ երկրորդ դեպքն է, եւ որ մենք արդեն դիմում ենք կոնկրետ ուրեմն այն անձանց դեմ, ովքեր որ թույլ են տվել վիրավորանք կամ զրպարտություն։ Ներկայումս զանգվածային լրատվության միջոցները ավելի շատ հենց ներկայացնում են տեղեկատվության աղբյուրը եւ մենակ դրա ներկայացմամբ արդեն իսկ ազատվում են պատասխանատվությունից։ Դա իրանց համար պաշտպանության միջոց է, դա այն հենքն է, այսպես ասեմ, որի վրա զանգվածային լրատվության միջոցը կարող է հենվել շատ հանգիստ, վկայակոչելով տեղեկատվության աղբյուրը, ինչը հիմնականում հենց տեղի է ունենում։ Մեծ քննարկման առարկա դարձավ Լիդիան Արմենիա ընկերության ծավալած գործունեության վերաբերյալ տարածվող տեղեկությունը։ Ընկերությունը բավական երկար ժամանակ փորձում էր իրենց խոսքով զրպարտություն տարածող անձանց հետ իրավիճակը հարթել արտադատական եղանակով։ Սակայն Արմեն Մելքումյանի նշմամբ այս բանակցությունները չէին կայանում, ուստի ընկերությունը դիմեց դատարան։ Որոշվեց, որ այո, նման կեղծ սուտ եւ ապատեղեկատվություն տարածողների նկատմամբ միակ լուծումը նա է, որ ուղղակի վերջինս նկատմամբ ներկայացնել պահանջներ եւ հենց այդ պահանջների շրջանակներում է իրանց ասել եկեք դատական հարթակներում ձեր սուտ եւ կեղծիք ապատեղեկատվությունը փորձեք ապացուցել։ Արդեն ունենք 10-ից 8 հայցադիմումները ըստ էության բավարարվել են եւ մտել են ունենք օրինական ուժի մեջ մտած դատական ակտեր, որտեղ այ հենց այդ հիմնական այն անձինք, որոնք հենց որդեգրել էին մի իրավիճակ, որ այո պետք է տարիներ շարունակ կեղծիք եւ սուտը տարածել։ Բոլոր դեպքերում, երբ զրպարտություն կամ վիրավորանք տարածողը լրատվական գործունեություն իրականացնող անձ չէ, առցանց հարթակում հրապարակված տեղեկատվության մեջ տեղ գտած զրպարտության հերքման ձևը եւ պատասխանը հաստատելիս, դատարանը ղեկավարվում է զանգվածային լրատվության մասին ՀՀ օրենքով, որքանով այն կիրառելի է նշված դեպքերի նկատմամբ։